նման բաներ օգտագործեք։ Եթե չեք նկատել, ես հետո ձեզ կասեմ, բայց խնդրում եմ, որ ուշադիր լինեք։ Հաջորդ ելույթի համար Հայկ Քոնջուրյանը, քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբակցության անունից ելույթի համար։ Ազգային ժողովի Արգարժան փոխոստակ, առանց ծխելու չի լինի ինձ լսել, շատ լավ։ Ես ուրեմն դաշնակցության այս պարագայում պարոն Մինասյանի մոտ հստակ ձևավորված բան կա, սովորություն կա ելույթ ունենալուց հետո հեռանալ և չլսել ուրեմն այդ թվում իր ելույթին արձագանքները։ Ես կարծում եմ, որ 135-ամյա հարգելի գործընկերներ, բարձր խոսացեք, մենք էլ լսենք ձեզ։ Չէ, միջև նախագահությունը չլինի, ես չեմ կարող ելույթ ունենալ, պարոն Մինասյան, մի խանգարեք։ Եվ ես կարծում եմ 135-ամյա կուսակցության ներկայացուցիչի կողմից պրոֆեսիոնալ չի ամեն անգամ խոսել և թողել ու գնալ ծխելու, հիմա չգիտեմ ձեր մտքերն են ձեզ ծխել ստիպում, թե հաջորդ ելույթներն են ծխել, ձեր մտքերը շատերին են ծխել ստիպում, անկեղծ ասած, այսինքն ձեր մտքերը վտանգավոր են մարդկանց առողջության համար, կալեսի բաների ծխախոտի վրա կարելի է այն ահասարսուր պատկերների փոխարեն այդպիսի բաներ ուրեմն գրել։ Նախ թեկնածուի մասով հնչած հարցադրումները ըստ էության ունեն երկու բաղադրիչ՝ իրավական և բարոյական։ Իրավական մասով հարցադրում է արվում, թե արդյոք թեկնածուն կատարել է ենթադրվող ձեր կողմից այսպես ակնարկվող որևէ քայլ, որը հակասել է օրենքին։ Եթե թեկնածուի կողմից որևէ հակաօրինական գործողություն կատարված լիներ, այն էլ 1994 թվականից սկսած, ես վստահ եմ, որ ձեր 20-ամյա իշխանությունը վաղուց այս մարդու հետևից գնացել էր, համապատասխան ձեր այն ժամանակվա ուրեմն գործիքներին և մեթոդաբանությանը հավատարիմ, ամեն ինչ արել էր։ Եթե բարոյական տեսանկյունից խնդիր լիներ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը մի քանի անգամ բարևարկության եզրակացություն է տվել պարոն Թումանյանի վերաբերյալ, տվել է նաև այս հարցով։ Եվ դուք որպես պատգամավորներ ենթադրում եմ, որ ծանոթացել եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի տված բարևարկության եզրակացությանը, որտեղ բացասական եզրակացություն կարծես թե չկա, չէ՞։ Հետևաբար և բարոյական և իրավական հարցերով, բացի ձեր ենթադրություններից, առարկայական նշմարվող ինչ-որ խնդիր գոյություն չունի։ Էլ չասեմ, որ այս մարդը թեկնածուն, պարոն Թումանյանը 2011 թե 12 թվականին առաջադրվել է Վանաձորի քաղաքապետ և մասնակցել է քաղաքապետի ընտրություններին Վանաձորում ու բավական ձայն է հավաքել, եթե չեմ սխալում, երկրորդ տեղն է զբաղեցրել։ Այն ժամանակ, հիշում եք ձեր հայտնի մարդակերների ժամանակաշրջանն էր դա, հիշում եք, որ ձեր դեմ ինչ-որ մեկը դուրս գար, այն էլ Վանաձորում, թեկնածու լիներ, ունենար իր կենսագրության մեջ այդպիսի, ուրեմն ձեր ենթադրյալ էստեղ, ուրեմն բերվող այդ բանդագուշակությունների համատեքստում ինչ-որ բան, ու դուք թողնեիք, որ այդ մարդը մասնակցեր և այլն և այլն, հեբա բան անեիք, ձեր հավատարիմ մեթոդներով կարայիք անեիք են ինչ-որ անում էիք, Ֆեմիդային ինչքան կարացակ բռնաբարեցիք, ասպատակեցիք այդ բանը արդարադատությունը տասնամյակներով, եկել եք հիմա խոսում եք արդարադատությունից։ Բայց ամեն դեպքում, քանի որ հրապարակային է հնչել հարցադրումները, ես նաև ակնկալում եմ և խնդրում եմ, որ պարոն Թումանյանը իր եզրափակիչ ելույթում, եթե այս մասով ունեք ասելիք և կարող եք հավելյալ պարզաբանում տալ, խնդրում եմ հավելյալ պարզաբանումներ ներկայացնել, բայց նորից եմ ասում, մենք իրավական պետություն ենք և իրավական և բարոյական համատեքստում կառույցները, որոնք որ պիտի տային համապատասխան եզրակացություններ, չկան են եզրակացությունները, որի մասին դուք խոսում եք։ Եվ էլի եմ ասում, ես մարդը տասնամյակներ շարունակ ձեր իշխանությունների ժամանակ եղել է փաստաբան, այդ թվում զբաղվել է շատ խրթին գործերով, որոնք որ բնականաբար ձեր այն ժամանակվա իշխանություններին քիմքին հաճելի չեն եղել, նվազագույնը, եղել է թեկնածու, բերեիք այդ ամեն ինչը,
Խիչ եք այն ժամանակ բան արել, հա, պաստորեն նույնիսկ այդ գործի մեջ եք ապի կար եղել, չնայած ես վստահ եմ, որ այդտեղ դուք պրոֆեսիոնալ եք եղել, ուղղակի բան չի եղել մարդու վրա, չեք կարողացել գտնել։ Պարոն Մինասյան ասում է բանը, մեզ մեղադրում է, որ ասում է քաղաքացիական պայմանագիրը չունի գաղափարախոսություն։ Այդ դուք էլ թղթերով սոցիալիստ եք, բայց իրականում ինչ ասես եղել եք։ Ով ոնց ում հետ ասես կոալիցիոն գործընկեր եք եղել, երիտ թուրքերից մինչև հանրապետականներ, ձեր դիապազոնը այնքան մեծ է, որ ընդհանրապես դժվար է հասկանալ։ Բան, այնքան մեծ գրավիտացիոն դաշտ ունի այս բանը, դաշնակցությունը 135-ամյա, որ բոլոր գաղափարախոսական ուղղությունները կլանում է իր մեջ։ Ու կարող է մեզ խիչ եք սիրում, որովհետև մեր մոտ չի, մեր հետ չի ստացվում այդ նույն ձևով։ Էլի եմ ասում, թղթերով սոցիալիստ եք, բայց իրականության մեջ ինչ ասես եղել եք, և ինչ էլ ասես կլինեք ըստ պահի հարմարավետության վստահաբար։ Ասում եք բանի աթոռ պահելու վերաբերյալ, ասում եք, թե պարոն Մինասյան ասում է, հիմա ձեր նպատակը գաղափարախոսությունն է, թե աթոռ պահելն է։ Նախ ասեմ, որ եթե մենք ուզենայինք աթոռ պահեինք, դուք սա նստած չէիք լինի այս աթոռներին։ 2021 թվականի խորհրդարանական արտահերտությունները եղել է շնորհիվ այն բանի, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տվել, խորհրդարանը ծրվել է, եղել է նոր ընտրություններ, դուք էլ եկել, բազմել եք այստեղ հարգելի գործընկերներ, այսինքն ոչ թե աթոռ պահելու, այլ աթոռ չպահելու արդյունքում է, որ դուք այստեղ բազմած եք և մեզ մեղադրում եք աթոռ պահելու մեջ, այսինքն դուք պրիմիտիվ բան չունեք, էլի այդ տրամաբանությունը, տրամաբանական մտահանգման գործիքակազմ չունեք, չեմ հասկանում, գալիս եք ինչ-որ ձեր այդ վաղամերիկ տրամաբանության բաներ եք այստեղ խոսում, բաներ, և անդադար ցիտում եք ձեր բազմադարյա պատմությունը, ամենայն հարգանքով ժողովուրդ ջան, բայց կուսակցությունները, այդ թվում դաշնակցությունը, էլի, դա հազարամյա ծառ չի, էլի, մի անգամ ասել եմ, կան, չէ, տուրիստները գնում են, ասում են, այս ծառը 720 տարեկան է, և ասենք, չգիտեմ, սիրահարները այդ ծառի մոտ նկարվում են, երազանք են պահանջում, կարող է դաշնակցությունն էլ է տենց բան, հազարամյա ծառա կամ հազարամյա ինչ-որ հուշաքարա, որ մի անգամ ասեցի, բանի Սերժ Սարգսյանի մասով, այն այն բացակախմբակության մասով ասեցի, այնքան եք Սերժ Սարգսյանին գովում, մի հատ մատուր սարքեք, եկեք ամեն նիստից առաջ խունկը բան արեք, խնկարկեք, աղոթեք, որովհետև ինչ ում մասին խոսում ենք, ասում եք, չի կարելի խոսել, չի կարելի քննադատել, եկել եք ազգային ժողովի ամբյունից, խոսում եք ապրիորի մի բանի մասին, որը ըստ ձեզ չի կարելի ընդհանրապես բան անել, էլի քննարկել, դաշնակցությունը չի կարելի քննարկել, վխի չի կարելի, էլի նույն երեկել այդ նույն բանն ասացի, հայտնի հայկական բան ասույթ կա, չէ, ասում է հանգուցյալների մասին կամ լավը կամ ոչինչ, այդ դաշնակցությունը կարող է հանգուցյալը, որ կամ լավը պետք է խոսանք կամ ոչինչ, խնդրում եմ, մի տենց վերաբերվեք ինքներդ ձեր կուսակցությանը, դուք մեզ եք քննադատում, մենք ձեզ ենք քննադատում, իհարկե ամենար հարգանքով այն հարգանքի արժանի դրվագներին, որը կա ձեր կուսակցության պատմության մեջ, բայց 135 տարվա հարուստ կենսագրությունը հարուստ է նաև սխալներով, ընդհանրապես կյանքն է այդպես, ինչքան երկար ես ապրում, այնքան նաև երկար կարող ես սխալվել, սա ընդհանրապես կյանքի տրամաբանությունն է, հարգելի գործընկերներ։ Պատասխանատվության զավթելու և այլնի մասին, պարոն Մինասյան ասում է, բա ձեր պատասխանատվությունը ասում է, որն է ձեր պատասխանատվությունը պետության առջև և այլն, և ասում է, զավթելով գնում եք, ու խոսում եք դուք մի ուժ է խոսում պատասխանատվությունից, որը ժողովրդի կողմից տրված մանդատի բերումով պիտի զբաղեցնի կոնկրետ պաշտոններ ազգային ժողովում, և այդ պաշտոնները թափուր թողել է, ժողովրդի մանդատը թափուր թողել է, զբաղված է քաղաքական անպատասխանատվությամբ, ախր ձեզ մանդատ է տրվել, դուք էլ եք իշխանություն, չէ, դուք էլ ձեր մասով եք իշխանություն, եթե չեմ սխալվում ձեզ և այն բացակախմբակցությանը իրար հետ մոտավորապես 300,000 քվե է տվել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, դա էլ է իշխանություն, դուք ձեր իշխանությունը թողել եք այդպես անտեր ու ասում եք դուք պատասխանատվություն չունեք, բայց դուք եկեք մի հատ ձեր ունեցածը վերցրեք, հետո մեզ մեղադրեք, որ մենք իբր ինչ-որ բան ենք զավթում, այդ չունեք, այն աթոռը տենց մնաց պարապ բանի ազգային ժողովի փոխոսնակի ընդդիմադիր աթոռը, խիչ եք առաջադրում, ես էլ եմ էտ ասում, բա ու աթոռը կա, տերը չկա, էտ եմ ասում, իրանց մոտ թուղթը կա, թղթերով իրանցնա, բայց իրականում իրանցը չի, բայց ժողովուրդը պարտադրել է, որ իրանք պետքա դա վերցնեն, իդեպ, սահմանադրական դատարան էիք դիմել դուք, ձեր խմբակցությունը, և ՍԴ-ին հարցրել էիք այս նույն պաշտոնների մասով, սահմանադրական դատարանը
պատասխանել էր ձեզ, ձեր դիմումին, ասել էր որ հանձնաժողովի նախագահների ԱԺ-ի փոխոսնակի այդ պաշտոնների վերաբերյալ հարցը ոչ թե ձեր իրավունքն է, այլ ձեր պարտականությունն է, որովհետև ժողովուրդը ձեզ ասել է կգնաք եւ ձեզ մեր տված մանդատների քանակով այդ գործը կանեք եւ կվերցնեք այդ պաշտոնները, դա պատասխանատվություն է, դա ոչ մեկ իր հորտնից չի բերել։ Ձեզ ասել է կգնաք կանեք, դա ձեր իրավունքը չի, ձեր պարտավորությունն է, բախիչակ ժողովրդի մանդատը իրականացնում, բա դա անպատասխանատվություն չի։ Անպատասխանատվություն է, ժողովուրդ ջան, անպատասխանատվություն է, պան Դանելյան, ի՞նչն ենք զավթել, հիմա այն աթոռը, որ այնտեղ պարապն է դրած, այդ աթոռի վրա պետքա լինի մարդ, որը գործառույթներ կիրականացնի, ի՞նչ եք առաջադրում։ Ձե դա անպատասխանատվություն, այդ թե անպատասխանատվություն չէ։ Պարոն Կոնջուրյան, քանի որ ձեզ սկզբում ընդհատեցինք եւ խանգարեցինք, մի րոպե ժամանակ, որպեսզի ամփոփեք միտքը։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ խորհուրդ եմ տալիս պատասխանատվության, գաղափարախոսության եւ այլնի մասին խոսելիս անպայման զբաղվել մի հատ ինքնահայեցմամբ, դա ընդհանրապես լավ բան է, գործիք է։ Հիմա նաև շատ մոդայիկ է, չգիտեմ, յոգայի դասընթացներում, բաներում դա խորհուրդ են տալիս։ Զբաղվեք, գնացեք յոգայի դասընթացների, չեք կարողանում, այստեղ կարող եք զբաղվել, ինքնահայեցմամբ զբաղվեք, հայելու մեջ նայեք, ձեր պատմությունը կարդացեք, մի քիչ ձեզ կողքից նայելու, գիտեք, մարդը կենթանուս տարբերվում է հենց դրանով, որ ինքը կարողանում է իրեն կողքից նայել, որ ինքը ոչ միայն մտածում է, ոչ միայն գիտակցություն ունի, ինքը նաև ունի ինքնագիտակցություն, ինքը գիտի, որ ինքը ունի գիտակցություն եւ ինքը որ ինչ-որ բան է անում, հետո կարա մտածի, ասա, ես ինչ արեցի։ Կենթանի երբեք դες բան չի կարա ասի, էլի։ Մարդը կարա մի բան անի, հետո մտածի ասի, բայց ոնց որ սխալ արեցի, արի հաջորդ անգամ ճիշտ անեմ։ Դրա համար այդ ինքնահայեցումը շատ կարևոր է, եւ մտածել, որ դուք սուրբ եք, անքննելի եք եւ չի կարելի ձեզ կպնել, դա առաջին քայլն է դառնալու քաղաքական դինոզավր, վերանալու քաղաքական, ուրեմն, ասպարեզից, եւ այդքան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակության ժամը ավարտվեց։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Թումանյան, համեցեք։ Միջև 10 րոպե։